General Leytenant Manvel Grigoryan'ın patkanող տներում ազգային անվտանգության ծառայության կատարած բացահայտումներից հետո Էջմիածին քաղաքի բնակիչներն այսօր գնահատում են տեղի ունեցածը, ասում, որ ցնցված են իրենց աչքի տեսածից։ Իրենց զայրույթն արտահայտելով Էջմիածնեցիները միևնույն ժամանակ ասում են, ուրախ են, որ տարիներ շարունակ իրենց իմացածն ու լսածնի վերջո բացահայտվեց եւ որ այլևս քաղաքում վախի մթնոլորտ չի լինի։ 20 տարի մենք սպասում ենք այս օրվանը։ Ու կատարվեց, բայց դա շատ քիչ է։ Պետք է հիմքից են արմատներից շպրտեն։ Շրթություն էր կարոզում ինքը։ Դա ազգի դավաճան է կոչում դա։ Երեքի քայլ տարեք գալ իր ձեռը։ Տոնը պայտած գազաներին։ Զինվորական չլիներ, գեներալ չլիներ, ազգային հերոս չլիներ։ Ինչ որ միտեղ կարելի էր պիտակավորել, բայց զինվորականը զինվորականի հացը վերցնի։ Ես համապատասխան բան չեմ գտնում, բար չեմ գտնում ասելու։ Ուղղակի ոչ թե սարսափելի, այլ զարհուրելի է։ Նման բան չէր կարելի։ Գիտեինք, որ ունեցվածք ունի, գիտեինք, որ ինչ էր անում, ինչ էր արել, բայց որ ինքը իզորու էր, իր զինվորի հացը բերել տալ իր գազանների, ինչ չէր անում, ասեմ, որ մեծ մարդու մեքենայի անկերը ծակում էր, որ հետի ուժ էր գործ Էջմիածին քաղաքի փողոցները փակեց, մի քանի փողոցներ, եթե նա կարում էր իր տան առաջ վագրներ բերել կանգնացնել, եւ այդ 3+6-ին ասենք իր ամբողջ մեքենաների պարկը, իր զենք զինամթերքը, երկրապան օգտագործում էր իրան որպես ուժ, ճնշում էր Էջմիածնեցիներին։ Մենք հայ ենք, ումից ես դու տարել, Մամբել, ումից? Մեկը իմ թորը, օրինակ, ծառայության մեջ։ Բա դու իմ երեխու խզմաթը բերես տաս քո արջին, հա, իմ երեխեն սոված մնա, բա մեղքը չի իմ երեխեն, հա, ես քորանալով երեխայի մեծացնեմ, տալիս եմ, որ սահման պահի, ինքը տանի տա իր արջերին, որքանով ա ճիշտ։ Օրվա ընթացքում տարբեր շինությունների, այդ թվում եւ Մանվել Գրիգորյանի ղեկավարած երկրաբաղ կամավորականների միության գրասենյակի պատերին հայտնվեցին գեներալի նկարները, վրան հայերեն գրված «Տուշոնկա»։ Երկրաբաղ կամավորականների միության Էջմիածնի գրասենյակի ներկայացուցիչ Մարկոս Քեսաբյանն ազատության հետ զրույցում իր տարակուսանքը հայտնեց կատարվածի վերաբերյալ։ Ոչ մի բան չեմ, ես չեմ կարող ասեմ։ Ոչ մի բան չեմ կարող ասեմ, քանի որ ես ծանր եմ ծանոթ ամբողջովին։ Ինչու եք ծանր տանում։ Չենք սպասում։ Չենք սպասում։ Ու միջև ես չեմ կարողանում հավատալ։ Ընդհանրապես ես իմ ուղեղում չի տեղավորվում դա։ Այդ որ ինչ տեսա ես, ինչ լսեցի դա։ Հատկապես ինչը ձեզ ավելի զայրացրեց։ Սննդի մոմենտը։ Զինվորի բաժնի։ Այո։ Կհիշեք 2 տարի առաջ ապրիլյան պատերազմի ժամանակ, երբ հավաքվում էին այդ սնունդը, երկրապահը ինչ դեր ուներ այդ հավաքման գործընթացը։ Ես մեքստեմ ոչ մի դեր չեմ կունեցել։ Ուզում ասեմ, օգնել եք հավաքագրել, ուղարկել։ Ոչ։ Մեքստեղ ես ինչ այդ ժամանակ մենք խառնված ենք մի բանով, տղաներ ազատ մարդիկ են, հավաքենք, ուղարկենք սմենափող։ Բոլորն էլ հիմա ասում են, երբ որ եզրընկնում է, դանակավորները շատանում են։ Դա պաստոր խոսակցություն է։ Դեռ միջև ամեն ինչ չափած ոչ մի բանով խոսալը անիմաստ է։ Կարող է դա ժամկետացնում, դա հազար մի բան կա։ Հարցին, թե ինչպես կարող էին ապրիլյան պատերազմի մասնակիցներին ուղղված դպրոցականների նամակները տեղ գտնել գեներալին պատկանող տանը, Քեսաբյանն ասաց։ Հենց դա է, հենց միայն դա, որ մեր բերանը փակում է, մենք չենք կարող ոչ մի արդարացում գտնել։ Էջմիածնի թիվ 4 դպրոցում, որի տնօրենը հոր ձերբակալությունից հետո քաղաքապետի պաշտոնից հրաժարական ներկայացրած Կարեն Գրիգորյանի մորաքույրն է, տարակուսած էին։ Ազգային անվտանգության ծառայության տեսագրությունում երևում է նաև իրենց ուղարկած օգնությունն ու աշակերտների նամակները, որ հավաքել էին ռազմաճակատ ուղարկելու համար։ Տնօրենը չցանկացավ խոսել, փող տնօրեն Ռուզան Նաղազարյանը պատմեց, որ տարատեսակ սնունդն ու հագուստը ուղարկել են երկու ուղությամբ։ Մի մաս մեքենան տարավ Էջմիածնի Կոմիտասի անվան մշակույթի պալատ, որտեղ համակարգվում էր քաղաքի հավաքած դպրոցների արգղերը, իսկ մյուս մասը գնաց համար 3 հիմնական դպրոց, որտեղ հավաքագրվում էր եւ համակարգվում էր մարզպետարան ուղարկելու պատետները։ Փոխտնօրենն ասաց, իրենց խափված են զգում։ Որ ոչ միայն խափված եմ զգում, ես շատ վիրավորված եմ զգում։ Գիտեք ինչ, դա ամենավերջն է։ Պատժվի եւ ուղղակի խայտառակության աստիճան դա երևույթա։ Ոնց կարելի է 2 տարի պահել այդ սնունդը, այդ դեղորայքը, չէ՞ որ դա ժամկետանց կլինի, կամ ինչ իմաստ չէ, որ դա ուղված էր զինվորին։ Դպրոցի աշակերտները, որ 2 տարի առաջ նվերներ եւ նամակներ են պատրաստել զինվորների համար, ասացին, դիտել են ազգային անվտանգության ծառայության հայտնի տեսագրությունը։
Գրել չեմ հիշում, թե ինչ էի գրել, բայց հտացած կաց էր, սուրճ, այտենց հիգենայի պարագան էր։ Գիշերը Էջմիածնի քաղաքապետի պաշտոնից հրաժարական ներկայացրեց գեներալի որդին Կարեն Գրիգորյանը։ Օրեր շարունակ այս քաղաքում հանրահավաքներ էին նրա հրաժարականի պահանջով։ Facebook-ի իր էջում Գրիգորյանը գրել է. «Տալիս եմ իմ հրաժարականը իմ կամքով»։ Կարեն Գրիգորյանին այսօր ողջ օրը գտնել չհաջողվեց, քաղաքապետարան չէր գնացել, իսկ նրան պատկանող տուն մուտք գործել մեզ չհաջողվեց։ Փակեն նաև նրա հոր գեներալ Մանվել Գրիգորյանի տան դռները։ Տանը կից կառույցում մի երիտասարդ կար, որ ասաց ներսում մարդ չկա։ Քաղաքի կենտրոնում հենց քաղաքապետարանի դիմ Գրիգորյաններին պատկանող բացօթյա սրճարանն է, որն այսօր փակ էր։ Բաց էին հագուստի շուկան և հանրախանութը, որոնք, ինչպես ասացին աշխատակիցները, պատկանում են Գրիգորյան ընտանիքին։ Վաճառականներից մեկը դժգոհեց, տարիներ շարունակ բարձր վարձավճարով են աշխատել։ Ասում են, շուկան էլ ագենի։ Այո, բոլորն էլ իրենցն են։ Հարկայի մտածեմ, հիմա ասեմ, տեղի փողը շատ-շատ է։ Մենք ասում ենք, իջացրեք, իրենք չեն իջացնում։ Չեն ցույց տալի մեր պայմանագիրը։ Ստորագրում ենք պայմանագիր, որ ասենք կարող է 30 լինի, ես տալիս եմ 60։ Ինչի՞ մարդան 60,000 սրան։ Ազատության հետ զրույցում Էջմիածնեցիների մի մասը կարծիք էր հայտնում, որ քաղաքապետի պաշտոնից հրաժարական ներկայացրած Կարեն Գրիգորյանը տեղյակ է հոր գործերից, մյուս մասը հակառակներ պնդում։ Դժգոհ ենք էլ է, ոչ քո, ճիշտն ասած։ Մենք չի որ չենք։ Այս տեղյակ է եղել, որ հայրը նման ունեցված կունին։ Ես դեռ մա որ երևի ոչ։ Չի իր քաղաքապետ տղեն չգիտեր, որ ամբողջ այդ իրանց վագրներն ու արջերը այս մտերքով են սնվում։ Դրանք իրոք թակավոր են։